Բարև ձեզ, Տաթև, շնորհակալություն, որ եկաք այսօրիցի։ Ինչպես գիտեք, Արցախը շարունակում է շրջափակման մեջ լինել, եւ իրականությանը զուգահեռ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Ակոբյանը զբոսնում են Երևանով, թանգարաններ, ավտոբուսներից, օգտվում ինչ-որ շատերի մտնում հերթական պոպուլիստական գործողությունները իրենց։ Սրան զուգահեռ Աննա Ակոբյանը ոստարաբուծությամբ զբաղվում, մի փոքր հետ եմ գնացել, որովհետև ձեզ հետ առաջ չեմ գնացել այս թեմաները մասնակցել։ Խնդրեմ ձեր գնահատականը, եւ քանի որ դուք Արցախից եք, ինչ վիճակ է այնտեղ, ինչ են ձեզ հաղորդում ձեր ընկերները, հարազատները, չնայած մենք անընդհատ կապ ենք պաշտպանում Արցախի հետ, համեցեք։ Բարև ձեզ, ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Արցախում իրավիճակը դե իհարկե ծանր է, անկախ ազգաբնակչության ամուր կամային հատկություններին, որ իրենք դիմանում են այս հումանիտար աղետին, ճգնաժամին, բլոկադային, իրենց ամեն ինչից օգտվելու սահմանափակված լինելուց, ամեն դեպքում չեն կարող ասել, որ իրավիճակը ծանր չէ։ Իմիջայլոց երեկ մի պահ գազաֆիկացումն էին միացրել, չհասկացա ոնց է դա տեղի ունեցել, բայց ամեն դեպքում ինչ կապված է այդ ամեն ինչի հետ, գազերի միացման, որ ուղիղ կապ ունի անվտանգության հետ, տիրող քաղաքական իրավիճակի հետ, ինձ արդեն վախեցնում է, որովհետև Արցախի շուրջ ինչ որ կատարվում է, հենց այնպես ոչինչ չի կատարվում։ Աննա Հակոբյանի եւ Նիկոլ Փաշինյանի վարքագիծը ես միշտ ասել եմ, երբ որ Աննա Հակոբյանը դուրս է գալիս իր բլոգերական վարքագիծն է դրսևորում ժողովրդի վրա, անպայման նոր սև ամպեր պետք է սպասել, կուտակված նոր սև ամպեր պետք է սպասել Հայաստանի Հանրապետության գլխին, Արցախի գլխին, եւ սա հերթականներից է, որովհետեւ երբ ասել եմ, երբ որ ասել եմ իրենց ընտանիքի այդ արք ու բարքերը, չգիտեմ ինչերը, իրենք գցում են, այսպես ասած, իցույց են դնում ժողովրդի, անպայման նոր սև ամպեր է կուտակվում։ Այդպես է եղել, թե այդպես չի եղել, այդպես է եղել։ Երբևէ չի եղել մի իրավիճակ, որ իրենք իրենց Աննան իր բարեմաստությունները, բացի Նիկոլը իր բարեփակ բարեմաստությունները ցուցադրի, իրենց երեխաների բարեմաստությունները ցուցադրեն, եւ նոր ինչ որ աղեր չգա մեր երկրի գլխին, երաբլուրում նոր փոսեր չփոսվեն, մենք Հայաստանի տարածքներից նորից դիրքեր չկորցնենք, Արցախի ճանապարհը չփակվի։ Սա հերթական իրենց դրսևորումներից է, արտացոլանքներից է, որից պետք է զգուշանանք, սակայն մեր երկրի քաղաքական վիճակը իշխանության կողմից, իրենց ստալինիզմը, իրենց այս, չէ ինչի լավ է Նիկոլիզմը, այնպես է արմատավորվել, որ այլևս մենք այս ամեն ինչը հասկանում ենք, բայց այո, պետք է ընդունենք, որ այս պահի դրությամբ, ես չեմ ասում, որ առհասարակ, բայց այս պահի դրությամբ այն կարգի մի գծով գնում իրավիճակը, ի օգուտ շնամու, օրվա իշխանությունների, որոնք գործում են ի օգուտ շնամու, իրենց օգտին այնպես է մի գծով հարդ գնում, որ չեն կարող շեղել այդ վեկտորը։ Ամենավատը այն է, օրինակ ես միշտ ասում եմ, պատերազմական իրավիճակում, 44-օրյա պատերազմի վիճակում, դրանից գոնե մի որոշ ժամանակ հետո, երբ որ սպասում էինք ընտրությունների, չնայած ես մեծ ակնկալիք չունեի, մեր վիճակը, մեր ազգի վիճակը, մեր պետության վիճակը ավելի լավ էր, թե անվտանգային, թե հոգեբանական, թե ամեն հարցում ավելի լավ էր, ավելի ստաբիլ էր, քան հիմա, որովհետև այն ժամանակ հասկանում էինք, որ փոխելու բան ունենք, ճանապարհներ ունեինք դեպի գնալու այդ փոխելու ճանապարհը։ Հիմա մարդիկ հելնում են, ասում են՝ «Յա, բարեք ձեզ, մենք ընտրել ենք, մենք լեգիտիմ ձևով նորից անցել ենք իշխանության, մեր ցանկացած ստորագրություն, մեր ցանկացած արած քայլ այս ժողովրդի գլխին, ինչ էլ անենք, լեգիտիմ է, մեզ իրանք են ընտրել, իրանք են ընտրել Թուրքիայի հետ գնալու խաղաղությանը, իրանք են ընտրել Երաբլուրում քանի նոր փոս կփոսվի, իրանք են ընտրել 100% անոց երկրում գնաճը, երբ որ միջին աշխատավարձը մնացել է նույնը, ընտրել են իրենք, մենք այնինչ անում ենք, մենք ձեզ քցում ենք, ժորջ ջան, մենք ձեզ քցում ենք, բայց դա անում ենք օրինական,
Aio, ձեր ընտրածով, մենք լեգետիմ ձևով, Նիկոլներ, Աննաներ, ասում են, բաց ուղիղ ճակատով, բաց տեքստով, ասում են, որ մենք ձեզ կցում ենք, ժողովուրդ ջան, բայց դա անում ենք ամենա լեգետիմ ձևերով, դուք ուզել եք, որ մենք ձեզ կցենք. Ինչի չեք իմանում, որ Նիկոլը գար նորից են չարունակվելու էր։ Չեք եք մի բան հասկանանք, էլի 2018 թվականից որևէ մեկը կարա ասի, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ լավ, որևէ բարդ դեպի լավի փոխվելա։ Լավ, Հայաստանի Հանրապետությունը ասենք, լավ, այդ պետությունը դնենք մի կողմ, որ մի կողմ դնելու չի, որևէ մեկի կյանքում բանա փոխվե։ Ոչ, դուք չեք իմացել, որ Նիկոլը ձեզ կխափելույա նորից, դուք չեք իմացել, որ Նիկոլը ձեզ գցելույա, իհարկե իմացել էիք, բայց ինչ է կարեք, գնացել եք, ընտրել եք, իսկ գիտեք ինչի, որովհետև ձեր մեջ նախկինների հանդեպ ատելությունն ու աբիժնիկիզմը կներեք էս արտահայտությանս համար, ավելի շատ է, քան հայրենիքի նկատմամբ սերը, Նիկոլն էլ ասում է, բա կգցեմ, լավ էլ կանեմ, ձեր երեխեքիներ կտանեմ, կսպանեմ, ու ես էլ իմ համար կգնամ թանգարաններով կֆրֆրամ, իմ կնգա հետ կվայելեմ Հայաստանը, երբ էլ ուզեմ, երբ որ թուրքը գա, երբ որ էլ պետություն չունենա, միևնույնն է, ես գնալու եմ, որովհետև ինքը այս երկիրը հայրենիքը, ինքը անհայրենիք, ինքը չգիտեմ ինչից սերված անհայրենիք է։ Ինչ կորցնելու ենք, ով է կորցնելու, մենք, ովքեր ունեն հայրենիք, իսկ ինքը կորցնելու բան չունի, հայրենիք ունի, որ կորցնի, իսկ ինքը, իսկ իր երեխեքին է թիրախավորում, հանուն իր շահի, հանուն իր աբիժնիկիզմի դրսերը, հագենալու դրսևորման, վերջապես, ինչ մնում է Աննա այդ բանջարաբոստանային, Աննան հա իր այդ կերպարը շարունակաբար արտացոլում է, հերթը հասել է վարունգ դդում, չգիտեմ ինչ ցանելուն, չգիտեմ, վաղը մյուս օրը կարող է Նիկոլի գլխի խառը կանաչի էլ ցանի, ասի բար իմացաք, ձեր վարչապետը տեսեք ինչ հասարակ է, իր գլխի խառը կանաչիները աճ է, ժողովուրդ ջան, մենք ձեզ չենք կցում, հենա մենք էլ ձեր նման Բոստանում դդումներ ենք ցանում, բանջարաբոստանային կուլտուրաներ ենք աճացնում, այդ ձևով են անում, դրանք լրիվ տեխնոլոգիաներ են, որոնց իրենք տիրապետում են, այս ժողովուրդը ասում է, թող չգան, մենք չենք սիրում կաստյումավորներին, հա, թող կան այսպես բոստանցանեն, լոբի մաքրեն, քրտնած մայկեքով նկարներ, շապիկներով նկարներ գցեն, փնթի տների պատեր գցեն, մեր նման լինեն, այդ մեծամասնության քվեյով են իրանք միջև հիմա իշխանություն պահում։ Եվ քանի որ երկրում իսկականից իրավիճակը կատեգորի կազուսային է հասել, այսօր մեկա Նիկոլը ինչ էլ անի, այն որ հայրենիքի արժեքը չի մանան, այն մեկ էլ չի մանան, այն մեկ էլ չի մանան, ինչպես ասում էր Լուսա Հոգի ընկերս, որ մեծամասնությունը թուրքեր են, հայկական հայ գենետիկ կոդից բավականին հեռույա իրանց գենետիկան, մեկա ինչ էլ լինի, որ սոված մնան, դուրս են գալու, որ հասկանան հանկարծ Նիկոլը իրանցից մի ուրովն բարձր է, իրանք այն 3 միլիոն վարչապետներից չեն, Նիկոլը իրանցից, Աննան իրանցից մի ուրովն բարձր է, դուրս են գալու Նիկոլի դեմ, դրա համար իրանք այդ ստաբիլիզմը պահում է, այո, մենք մի քիչ ուրիշ երկրներ ենք գնում, մի քիչ կոստյում ենք հագնում, բայց մենք ձեր նման ենք, մեր ատամները տենում եք, բանա, դեռ սարկաշ չի, մենք Բոստանում դդում ենք աճացնում, խառը կանաչի ենք աճացնում, տո պետք կլնի Նիկոլի գլխին էլ խառը կանաչի կաճացնենք, ինչ այլ է որ, տո պետք կլնի դդում արոյին էլ կտանենք, են դդումների տեղը կտնգենք, մենակ դուք հանկարծ մեր դեմ դուրս չգաք, ոչ իշ սովացեք, դիմացեք, բա մենք էլ զաթո ձեր նման ա ձեր իշխանությունը, կարողանում եք դուրքով ապրել, ես ա ամբողջ իմաստը, և այո, այս ամեն ինչի հետևանքն էլ են ա, որ միջև հիմա իրանք կարողանում են, այո, Երևանի փողոցներում հանգիստ քայլել, չնայած իմ նմաններին չեն առերեսվում, եթե հանկարծ իմ նման մարդկանց առերեսվեն, այդ ձև հանգիստ
Գեղեցիկ ձևերով չեն քայլի փողոցներում։ Բարեբախտաբար, թե կազմակերպված, թե ոչ կազմակերպված, մեր նման մարդկանց իրանք չեն հանդիպում։ Ցավոք սրտի համեն քիչ ենք։ Ցավոք սրտի դրա համար այսպես վատ մի գծով գնում է այս ամեն ինչը։ Ամենավատ կազուսային գիծը այսպես գնում է ու այդ վեկտորը ոչ մի կողմ չի լինում թեքել, որովհետև այո, մեր նման մարդկանց Նիկոլը չի առերեսվում փողոցում, որովհետև ինքը կարողանում է հանգիստ քայլել, որովհետև ինքը հազարավոր մարդկա տղերքի թաղել է երաբլուրում ու ամեն օր ընդեղ փոսա ավելանում, իրանք իրանց համար ռեխները բաց ման են գալի, ոնց որ իմ պատճառով այդ ամեն ինչ եղե, ոնց որ այն մեկի հոր պատճառով այդ ամեն ինչ եղե, ու կարողանում են իրանք նստել ասուլիստեր տան, ասեն, որ այդ ամեն ինչը նախկիններն են արել, այդ ամեն ինչը գցել նախագահների գրպանը, իսկ դա նաև մեր բաց թողումն է, իսկ դա նաև նախագահների բաց թողումն է, որ ինչ որ Նիկոլ, ինչ որ չգիտեմ ինչի հավաքական կերպար, ինչ որ ժեղ, զիբիլ վերակենում ու այդ ամեն ինչը հրամցնում է, ու այդ ամեն ինչը մարսվում է, այո, մենք չի միանշանակ մեղավոր, այն կողմից մեղավորներ փնտրել, ինչ որ ալ է, չգիտեմ, որ աղբանոցից դուրս եկած, կարող եմ մեր մարդկանց վրա փողոցում թքի, ու դրա համար պատասխան չտա, հա, բա վերջը, այս ամեն ինչի հետևանքը հենց այդ է, նորից եմ կրկնում, այս ամեն ինչի մասին ասել եմ, եւս մեկ անգամ չհասկացողների համար եմ ասում, որ ասում են, ընդունում են իգիտություն, Նիկոլի ասածները, որ եկել է, այս ամեն ինչը եղել է նախկինների պատճառով են, մի նախագահի պատճառով են, մի նախագահի պատճառով Արցախը սրա համար է, բլոկադայի մեջ Արցախի պատերազմը նրա համար եղավ, բա որ եկել էր, վեր կացավ հրապարակում, Նիկոլը կանգնեց, ասեց, Արցախի հարցը լուծվելու է այս հրապարակում, բոլորի հետ քննարկելով, բա որ գնաց նստավ կառավարության շենքում, առաջինը բնականաբար ինչ էր բացելու, բացելու էր այն թղթերը, որը դրածը սեղանին, չէ, իսկ ես վստահ եմ, որ այդ սեղանի վրա եղել է Արցախի բանակցային գործընթացի թղթերը, բա որ տեսա, որ չի կարողանալու այդ ամեն ինչը շտկի, ինչի վերջ կացավ, բարձրաձայն ասել, Սերժ, արի հետ մեկալ իշխանությունդ, այս բորշը ոնց է, փելես, ես չեմ կարողանալու սրա տակից դուրս գամ, չեմ կարանալու ուտեմ ես ճաշը, արի վերցրա տիրություն արա, բա ինչի չասեց, ով խանգարեց Նիկոլին, վայ, բա ձեր դուխով Նիկոլը չէր, բա ինչի վերջ կացավ այդ բոլորիդ հավաքեր, այդ թղթերը այսպես բացահայտ պահեր, ասել, կարդում եմ, այ այս վիճակում է մեր երկիրը, ինձ սենց երկիր են վիճակ ժառանգե, ինձ այսպիսի իշխանություն են ժառանգե, ոչ թե ժառանգե, այլ ես այսենց իշխանություն եմ խլե, մանիպուլյացիաներով, ձեզ խաբելով, ձեզ կտեր տալով, ձեզ թուրքական կտեր տալով, ձեզ ասելով, որ կերել են, թալանել են, ես են արել, բայց չեք պատկերացնի, նաև գործընթացն է տապալված, ես չեմ կարողանալու շարունակեմ, ես մի հատ փարչակ, չգիտեմ ինչ եմ, բայց ինչ չեք ավ դա ասի, չկարողացավ, ինչ չի թվում, որ Նիկոլը խոսալուց վատ է, ինչի թվում, որ ինքը չէր կարող հենց 2018 թվականին դրա մասին հայտարարել, չէ, իրան պետք էր այդ պատերազմը, իրան պետք էր, որ այսքան զոհ լիներ, իրան պետք էր, որ այն ոսկե սերունդը թաղեր հողի տակ, հետո անդրադառնամ Նիկոլի հայտարարություններից եւս մեկ կարևորի, ասում եմ, ես ականապատված քարտեզների քարտեզները տվել եմ գերիների դիմաց, սակայն Ադրբեջանը մինչ այսօր գերիներ չի վերադարձրել, գերիներ, բոլոր գերիներին չի վերադարձրել, Նիկոլ, այդ քեզ չեմ ասում, դու շատ լավ տիրապետել ես այդ իրավիճակին եւ այդ ամեն ինչը արել ես իրավիճակին տիրապետելով, այդ նորից, որ այդ մոլորության ես գցում քեզ քո լսող մոլորյալ ոչխարներին, ուզում եմ իրանց ասեմ,
Nicolae շատ լավ է դա ամեն ինչը գիտեր։ Մենակ դուք քանի անգամ լսած կլինեք, որ Ադրբեջանը միջև այդ քարտեզները վերցնելը 1000 անգամ, 1000 հարթակից վերակացե, ասելա, որ ես ռազմագերիներ չունեմ հայ։ Բա հետո ո՞նց եղավ, որ մեկ էլ ռազմագերիներ ունեցավ։ Նիկոլն էլ այդ քարտեզները տվեց, որ այդ ռազմագերիներին հետ վերցնի։ Բա չասեց, բա այդ ո՞նց էս այդ քարտեզները ուզում Ալիև։ Այդ քարտեզները, որ ուզում ես, բա ասում ես գերիներ չունեմ։ Բա ինչի՞ չտարավ այդ ամեն ինչը դներ միջազգային հանրության առաջ միջազգային հարտակներում։ Քննարկեր, ասեք, բա չեք լսում, նի այսի ասում է 3 օր առաջ ասում էր, 3 օր առաջ ասում էր, որ ես գերիներ չունեմ։ Բա հիմա քարտեզներ ա ուզում գերիներ տալու համար։ Լավ, չորցնի, մետր չարեցին։ Բա որ տվեցի, ինչի հետևողական չեղար։ Բա ինչի պիտի քեզ գերիներ տար Ադրբեջանը, երբ որ քու արտգործ նախարարը ռեխը բացած գնում ա Թուրքիայի արտգործ նախարարի հետ ինչ որ հանդիպումներ ա անում, ինչ որ խոսակցություններ ա ունենում, իբր ձեր մեջ ոչ մի հակամարտություն չկա, իբր ոչ թուրքը ձեզ փրթել ա, ոչ ադրբեջանցին իրա այն երկիրը, որ Թուրքիան իրա ամենակարևոր ռազմական դաշտակիցն ա, որ իրա բանակը ձեզ փրթել ա, ոչ որ ձեր մեջ ոչ մի բան չի եղել, ոչ մի բան չեր եղել, ինչի հիմա դուք ուզում եք ձեզ գերիներ տա։ Ինչի մենք ուզում ենք հիմա Արցախի ճանապարհ բացվի, բացվա ձեր մեջ ամեն ինչ լավ ա, դուք ախպերներ եք։ Ինչի որ մի միջազգային հարթակին ու հանրությանը, որ մի երկրին մենք կոնկրետ այս լեքսիկոնով տղայական ասեմ, էլի աբրաշատ լինենք, ասենք մեր հարցերը չի լուծվում, որ չասի, բա գնում եք ախպերություն եք անում ձեզ փրթող Թուրքի հետ, ինչ եք ուզում մեզանից։ Ինչ կարանք մենք անենք ձեր, այս դուք, այս Նիկոլը, այս ձեր արտգործ նախարարը, այս ձեր այն մեկը, այս ձեր այն մեկը, գնում եք բերանները բաց, Նիկոլը գնում ա նրա երթմնակալության արարողությանը, այն մեկը այն մեկին, ախպերություն եք անում մեզանից, ինչ եք ուզում։ Լենասվեր Ռուսաստանի իր պայմանագրերը չի կատարում, Ռուսաստանի իր պայմանավորվածությունները չի կատարում, Ռուսաստանի իր խոստումները չի կա։ Եղբայր, ի՞նչ կարա անի Ռուսաստանը, եթե քո երկրի վարչապետը, որին դու ես ընտրել տարել, նստացրել քո գլխին վարչապետ, ինքը չի անում։ Շարմիշել ասում, ես ավելի շատ ճնշում եմ ունեցել Նիկոլի վրա այս Ադրբեջանի վրա այս տարիների ընթացքում, այս ընթացքում, քան Նիկոլ Փաշինյանը։ Հա, դուք ի՞նչ եք ուզում մնացյալներից։ Այդ ձեր երկրի ներսում, ձեր երկրի ղեկավարը սաղ տեղը տեղին արել ա, բոլոր դռները ծեծել ա, զոր ու գիշեր չի քնե, ու իրա ոչ մեկ բանի տեղ չի դրե, բացի նրանից, որ ռազմական դաշնակցի հետ կապերն ա վատացրել, բացի նրանից, որ մեր միակ ռազմական դաշնակցի հետ մեր հարաբերություններ ա փչացրել, թե մինչ պատերազմը, թե պատերազմից հետո, բացի նրանից, որ ոչ մի բանակցություններ ես ընթացքում նորմալ չի տարվե, ոչինչ չի արվե ես պետությունում, դդում են աճացնում, խառը կանաչի են աճացնում, դոշերն են բացում, Մարիամիկի դոշերն են բացում, Աշոտիկին են հանում մեյդան, Աշոտիկին են Կլյաուզնիկ դարձնում, այդ ուրիշ ինչ ա կատարվե։ Ասում ա 200-ից ավել Արցախում, Արցախի ճանապարհը բլոկադայի մեջ ա, ինչ են արել, ավելի կարևոր էր Աննայի բանջարաբոստանային բարքերը, վարունգ եք ցանում, Նիկոլ ջան, լուրջ։ Լավ չեք ասում, վայ աստված ջան, այս անգամ բանը կարկուտ չգա, հանգարց վարունգներս չխփի էլի, վայ ոնց կլնի, այդպես ստատուս գրի էլի մի հատ Աննա ջան, կարող ավելի ավելի այն զոմբիներդ ավելի տենց ասեմ, ո ինչ քան բորի եք դուք, այդ բան եք ցանում, հա դե որ մարդը ջինսերով գնա, ինչա իրա աուդիտորիան ու իրան պաշտամունքի առարկա դարձրածներին չկորցնի, ջինսերով գնա հասնի եսին որտեղ այդ բացինկաներով,
Cowboyski. Ha, parza vor hajort kailer piti. Yes, yes, ce am uzum patkeratsne? Sans heto inch era anelu. Arei Karutyunyani masov. Կներեք իհարկե, ես չեմ սիրում ես օդուն կախված լուրերի բանի։ Հա, մի հատ ամենակարևորը, այս հարցին չեմ անդրադարձել, երկար ժամանակա չեմ խոսում։ Արայք Հարությունյանը մի ժամանակ, մի քանի ժամանակ առաջ հայտարարություն էր արել գնացող արցախցիների մասով, որ ով ուզում է գնա, ջհաննամը քինա, ծենը կտրած քինա։ Լուրջ Արայք Հարությունյան։ Բա որ ընտրություններիցը տարած ձայն է իր մուրում, քվե է իր մուրում, անվտանգության ապահովում է իր խոստալի, Մարտունում էր, թե որտեղ է, Շուշիում, Շուշիում էր, Մարտունիում էր, պլյաժներ է իր բացում, գոնե եղածը չես պահե, հերիք չի Շուշին չունենք, հերիք չի Հադրութը չունենք, հերիք չի մնացյալ շրջանները չունենք ու նախագահած տարիներին, որոնցից դու տեղյակ ես եղել, Արայք Հարությունյան, ինչ ա գալու Արցախի գլխին, որովհետև դու էիր Նիկոլի հետ աղբերություն անում, ու չէր կարա քո աղբերը քո հետ կիսված չլիներ, ու դու դրա համար ես ընտրվել Արցախում նախագահ, որ Նիկոլին հավասար հանձնես, հերիք չի դրանք չունենք, չես կարեցե պաշտպանես, եղածնել պլյաժներից մի խոսա, Սարսանգի ջրամբարն ա ցամաքում, Արցախի ջրային պաշարներն են ցամաքում, դրանից խոսա, որ լրիվ ավարտել ես, լրիվ կարողացել ես ռեալիզացնել Թուրքին։ Դրա մասին պետք է խոսամ։ Ձենը կտրած խոսացողներին հանգարճը մեղադրե, ձենը կտրած գնացողներին կամ գնացողներին, ոնց կուզեն կգնան, ոնց կուզեն կգնան, ոնց կուզեն հետ կգան, որովհետև այնիշ դու պիտի անեիր քո նախագահաց տարիներին, այդ ժողովուրդը նախագահ չի, այդ ժողովուրդի ձեռը լծակ չկա, դու այդ ժողովուրդի ձեռըսկի նորմալ զենք չկա, որ կռիվը լինի, գնա կռվի, իրա պաշտպանի, դու ո՞նից ես նեղանում, դու ո՞ւմ ես ասում գնում եք գնացեք, ձեններդ կտրած գնացեք, ձեները կտրած են, քո երեխեքը գնացե, բա Արցախում լուրեր ա տարածվում, որ քո երեխաները, չգիտեմ որ կնոջից, որից, թե բոլորինը, Արցախում չեն, օդուն կախված լուրերա, ես չեմ սիրում օդուն կախված լուրերին հիմնվել, միշտ նույնիսկ դրան դեմ եմ խոսում, բայց ամեն դեպքում, այդպիսի, այսպես ասած, սլուխներ կան, դրանից խոսա, ձենը կտրած են իրան գնացե, ջհանդամն են գնացե, հլը դու ասվես ով ուզում ա գնա, բա գնացածներին, բա քո հարազատներին, հլը երեխեքիդ հարցը, եթե օդում կախված ա, եթե հաստատ չգիտենք, բայց դժվար չի պարզել արցախցիների համար, արցախցիներ լիքը լսողներ ունեմ, լիքը ընկերներ ունեմ, այն չի չեն գնում դրան դեմը կանգնում, միացնում այն իրանցից, այն իրանք սիրում են, էտի անեն, այն լայվերը, ասում թող դուս գան երեխեքդ տանից, հոչ եք բռնելու ծեծեք, բա չէ, Արայքը սիրում ա, չէ՞ ծեծեք, գնացեք կանգնեք, ես այմ արդ օդում կախված, այմ ասաս լուրերը, ճշտելը դժվար չի, լայվը միացրեք, թող Արայք երեխեքը տանից դուրս գան, հը, ինչ կասեք, ես է կվերկենեմ, կասեմ ներեղություն, մարդը իրա երեխեքը մնացել են Արցախում, ինքն էլ ասում ա ով ուզում ա գնա, ջհանդամը գնա, բայց եթե այնտեղ չեն Արայք Հարությունյան, ուրեմն քո երեխեքն են ջհանդամը գնացել, այնքան պիղծ ես, որ դու քո երեխեքին էլ ես էդի ասում, այնքան պիղծ ես, որ քո քաղաքական կարգավիճակը բոլիմենի կայուն պահելու համար, նույնիսկ քո երեխեքին ես ասում, որ ջհանդամը գնան, այ եթե այս ամեն ինչը ճիշտ ա, իսկ եթե սխալ ա, ես հաջորդի ժամանակ, հաջորդ իմ խոսալու ժամանակ ներեղություն կխնդրեմ, ու կասեմ, որ այո, Արայք Հարությունյանի երեխեքը, որքան էլ որ Արայք Հարությունյանը տակ անքա, որքան էլ որ Նիկոլի հետ հավասար ծախելա, որքան էլ որ Նիկոլի հետ արունա վաճար հողա վաճարա, բայց իր երեխեքը հիմա Արցախում բլոկադայի մեջ են, կանեք էտի, հա, Ցիգո, Օսիպյան, այն մեկ էր, սիրում եք, Բալասանյան Վիտոին եք բան անում, Վիտալիին եք ասում, որ լայվը միացնում, ասում, էս ինչ, էն ինչ, հորդորներ անում, չի աշխատում կամերատ, ինտերնետը անջատացա, բան, Ցիգո, ունես ինտերնետ,
Ոնց էլ չլինի մի ժամի նորմալ ինտերնետ կունենաս Արցախում։ Հեռախոսը ոնց էլ չլինի կունենաս, գրզոնը ապահոված կլինի։ Բան կգնաս Արայիկի դռան դեմը կկանգնես։ Ոչինչ որ մամա Արայիկի հաշվապահնա, բայց դու կգնաս ընդեղ կկանգնես, կասես թո երեխեքդ դուրս գան։ Բաքես բան ունես, հետևողներ ունես, բաքես ծապտվողներ ունես։ Այդ ծապտվողներ չեք ուզում տիկոից էդի պահանջեք։ Չէ, ինչի եմ իրան ասում, որովհետև ինքն է շարունակաբար ընդեղից լայվ են մտնում, սրան հաթաթա տալի, նրան հաթաթա տալի, գնում ռուս խաղապահներից հարցեր պահանջում։ Բայց զանգեք ձեր տիգոյին, Արցախում դժվար չի մեկը մյուսի համար գտնելը։ Ասեք գնա այդ տնգվի, դու սիրում ես գնալ միտեղ տնգվել ու ափրցփր խոսալ։ Գնա այդ տնգվի, թո Արայիկ երեխեքը դուրս գան։ Ես էլ ոնց խոստացել եմ, իմ խոստումը խոստում է։ Ես էլ դուրս կգամ, կասեմ Ժորժ ջան, Արայիկ երեխեքը Արցախում են, ես էլ սուտ լուրեր ա։ Ինչ ասիք, ինչ եմ ասում։ Իսկ եթե քո երեխեքը տեղ չեն, նորից եմ կրկնում Արայիկ Հարությունյան, ուրեմն այնքան սրբապիղ ձեզ, որ քո երեխեքին էլ ես ասում ջհանդամը գնան, իսկ գնացողներին հանկարծ չհամարձակվես դու մեղադրել կամ նմանատիպ հորդորներ ուղղել։ Այսքանը